Եթերում CBC FM-ի նորությունների թողարկումն է, խոսափողի մոտ Գուլնար Ղարաբաղլին և Սաբինա Բայրամն է։ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վիայժողովում Ադրբեջանի Հանրապետության պատվիրակությունը հունվարի 24-ին կառույցի նիստում հանդես եկել հայտարարությամբ, որում մասնավորապես ասվում է. Ադրբեջանի Հանրապետությունը հպարտ, անկախ, ինքնիշխան, ժողովրդավարական և բազմամշակութային երկիր է։ Ժողովրդավարությունը մեր գիտակցված ընտրությունն է։ 1991 թվականի անկախությունից ի վեր մենք հսկայական առաջընթաց ենք գրանցել Ադրբեջանում մարդու իրավունքների և օրենքի գերակայության ապահովման գործում։ Ցավոք, ԵԽՀՎ-ն օգտագործվում է որպես հարթակ, հարձակվելու որոշ անդամ երկրների վրա։ ԵԽՀՎ-ի հիմնական սկզբունքները օգտագործվում են որոշակի կողմնական խմբերի կողմից, ինենց նեղ շահերը առաջ տանելու համար։ ԵԽՀՎ-ում ադրբեջանական պատվիրակության լիազորությունները վիճարկելու նախաձեռնությունը մենք համարում ենք այս արատավոր արշավի մի մաս։ Աշխարհում ոչ ոք, այդ թվում այս դահլիճում նստածները, չեն կարող ադրբեջանի հետ խոսել սպառնալիքների ու շանտաժի լեզվով։ ԵԽՀՎ-ի պատմության մեջ երբևէ այս կազմակերպությունը նման խայտարակ պահվածք չի ցուցաբերել։ ԵԽՀՎ-ում ձևավորված ռասիզմի, ադրբեջանաֆոբիայի և իսլամաֆոբիայի անտանելի մթնոլորտի պայմաններում ադրբեջանական պատվիրակությունը որոշում է դադարեցնել իր փոխգործակցությունն ու ներկայությունը ԵԽՀՎ-ում մինչև հետագա ծանուցումը։ Հայտարարության ընթերցումից հետո պատվիրակությունը լքել է դահլիճը։ ԵԽՀՎ-ում ադրբեջանական պատվիրակության ղեկավար Սամեդ Սեյիդովը CBC հեռուստաընկերության եթերում խոսել է այս կառույցից հեռանալու պատճառների մասին։ 20 տարի այս կազմակերպությունում մենք պաշտպանել ենք մեր շահերը։ Մենք ամեն ինչ արել ենք, որպեսզի պատվիրակությունը կառուցողական աշխատի ԵԽՀՎ-ի հետ, բայց դուք տեսնում եք, թե որքան ակնհայտ են երկակի ստանդարտները, որքան լոբիստական, կոռումպացված և մարդատյաց փիլիսոփայություն է տիրում այս կառույցում, նշել է նա։ Ադրբեջանը Եվրոպայի խորհրդի խորհրդանական վիայժողովի անփոխարինելի անդամներից է։ Այս մասին ելույթ ունենալով ընդհանուր բանավեճի ընթացքում ասել է ԵԽՀՎ-ում Թուրքիայի պատվիրակության անդամ Զեյնեբ Յելդիզը։ Այս կազմակերպության բազմակողմանության համատեքստում Ադրբեջանի ներկայությունը այստեղ այն գործոններից մեկն է, որը տարբերում է այս կառույցը Եվրոպական միությունից և այլ միջազգային կազմակերպություններից, նշել է պատգամավորը։ ԵԽՀՎ-ն ըստ Յելդիզի թերի է լինելու Ադրբեջանի բացակայության դեպքում։ Ադրբեջանի բացակայությունը ոչ միայն կզրկի կազմակերպությունը պլյուրալիզմից որպես հիմնական փիլիսոփայություն, այլև հակամարտություններ լուծելու կարողությունից, ասել է թուրք խորհրդարանականը։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վիայժողովում Ադրբեջանի դեմ վերջին սադրանքը հերթական անգամ բացահայտեց այս ինստիտուտի խաչագրած իսլամաֆոբ բնույթը։ Այս մասին ասվում է Արիֆմդյան Ադրբեջանի համայնքի հայտարարության մեջ։ Ընդգծվել է, որ վիայժողովի հակաադրբեջանական բանաձևին հայաստանցի պատգամավորների աջակցությունը ցույց է տալիս, որ Հայաստանը անկեղծ չէ խաղաղության մասին հայտարարություններում։ Անընդունելի է խոսել խաղաղության պայմանագրի մասին մի կողմից, իսկ մյուս կողմից կրկին մասնակցել Ադրբեջանի դեմ զրպարտչական արշավին, ինչպես 2023 թվականի ամռանը։ Նշենք, որ Ադրբեջանը Եվրախորհրդի և ԵԽՎ-ի լիդրավ անդամ է դարձել 2001 թվականին։ Անցած օրը որոշ եվրոպացի պատգամավորներ կասկածի տակ են դրել վիայժողովում ադրբեջանական պատվիրակության լիազորությունները և աներևակայելի մեղադրանքներ հնչեցրել պատվիրակության հասցեին։ Հաշվի առնելով դա, ադրբեջանական պատվիրակությունը ԵԽՎ-ում հանդես է եկել ընդարձակ և մանրամասն հայտարարությամբ։ ԵԽՎ-ում արգա անդանելի ռասիզմի, ադրբեջանաֆոբիայի և իսլամաֆոբիայի ֆոնին ադրբեջանական պատվիրակությունը որոշել է անորոշ ժամկետով դադարեցնել ԵԽՎ-ի հետ համագործակցությունը և կազմակերպության մասնակցությունը։ Ադրբեջանի Ղարաբաղի շրջանում ռուս խաղապահների տեղակայման հարցը հայկական կողմին չի վերաբերում, սա Մոսկվայի և Բաքվի երկկողմ հարաբերությունների հարց է։ Այս մասին հայտարել է Ռուսաստանի արտգոստնախարար Սերգեյ Լավրովը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի միջոցառումներին մասնակցելու արդյունքներին հաջորդած մամուլի ասուլիսում։ Մենք իսկապես այնտեղ խաղապահներ ունենք, նույնիսկ այն բանից հետո, երբ բոլորը ճանաչեցին Ղարաբաղը որպես ադրբեջանական տարածք, բայց այս հարցը այլևս չի վերաբերում հայկական կողմին, սա Ռուսաստանի և Ադրբեջանի երկկողմ հարաբերությունների խնդիր է, ընդգծել է նա։ Այս տարի նախկին հարգադիր վերաբնակները կվերադառնան Ջաբրայել քաղաք։ Ներկայումս քաղաքի կենտրոնում կառուցվում է 33 բնակելի շենք։
Այս մասին հայտնել են Արևելյան Զանգեզուրի տնտեսական շրջանի վերակառուցման շինանառության և կառավարման թիվ 1 ծառայությունից։ Ջաբրայելի կենտրոնում կառուցվում է 33 տնից բաղկացած բնակելի համալիր։ Շինանառական աշխատանքների ավարտից հետո այս տարի դներ կտեղափոխվեն 2158 նախկին ներքին տեղահանվածներ։ Նշենք, որ շինանառական աշխատանքները իրականացվում է բնակարանաշինության պետական գործակալությունը։ Դուք լսեցիք CBC FM-ի նորությունների թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշերոնի թերակղզում սպասվում է փոփոխական անբավարարություն, հիմնականում առանձնատեղումների եղանակ, սակայն գիշերը թերակղզու որոշ հատվածներում հնարավոր են թույլ տեղումներ, քամին հարավ-հարև մթյան։ Օդի ջերմաստիճանը գիշերը կգազմի մինչև 2 աստիճան ցուրտ, ցերեկը 2-5 աստիճան տաքություն։ Ադրբեջանի շրջաններում նույնպես սպասվում է հիմնականում առանձնատեղումների եղանակ, սակայն գիշերը որոշ շրջաններում սպասվում են թույլ տեղումներ, ձյան տեսքով։ Օդի ջերմաստիճանը գիշերը կգազմի 2-7 աստիճան ցուրտ, ցերեկը 0-5 աստիճան տաքություն։ Լեռնային շրջաններում գիշերը 12-17 աստիճան ցուրտ, ցերեկը 2-7 աստիճան ցուրտ։ Գիշերը որոշ ճանապարհներին մերկասառույց կլինի։ Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Խանքենդիում սպասվում է 3-5 աստիճան ցուրտ, Աղդամում, Ֆիզուլիում 2 աստիճան տաքությունից մինչև 3 աստիճան ցուրտ, Ջաբրայելում, Զանգիլանում, Գուբատլիում 0-1, Լաչինում և Քերբիջարում 3-5 աստիճան ցուրտ։ Արուրիերկու ու 7 FM